Ստեփանակերտի ազատամարտիկների պուրակը կառուցվում է ազատամարտիկների միության վարչական շենքի ու համար 1 դպրոցի միջակայքում։ Ծրագիրն իրականացվում է Արցախի ազատամարտիկների միության ու Երևանի քաղաքապետարանի համաֆինանսավորմամբ։ Տարածքում նախատեսվում է ժամանցի մի ամբողջ համալիր։ Կապալարու կազմակերպության ղեկավարի խոսքով, քանի դեռ եղանակները բարենպաստ են, աշխատանքները շարունակում են դրսում, դրանք ձմռանը չեն դադարելու։ Даже вот сейчас холодное время года ни на секунду не останавливаем, привезли специальные Անկամ հիմա երբ տարվա ցուրտ եղանակը մենք մի վարքան անգամ կանգ չենք առնում։ Ունենք հատուկ ռուսական եւ հայկական արտադրության նյութեր։ Դրանք խառնում ենք շաղախի հետ ու այսպես շարունակում շինարարությունը։ Մի քանի օր հանգստանալու ենք ամանորին ու կրկին անցնելու գործին։ Այնպես ենք ծրագրել, որ ձմռան աշխատանքները կազմակերպենք շինությունների ներսում։ Будем планировать так, чтобы внутренние работы выполнять. Не будем останавливаться. Ազատամարտիկների պուրակի շինարարությունն իրականացնում է պանտընկերությունը, վերահսկողությունն էլ Արցախի ազատամարտիկների միությունը։ Պուրակի նախագիծը հեղինակել է Նարինե և Գեղանի ընկերությունը։ Միքայել Սարգսյանի ներկայացմամբ պուրակը 3 մուտք է ունենալու վերածննդի հրապարակից, Թումանյան փողոցից ու կենտրոնական մարզադաշտ տանող աստիճաններից։ Երիտասարդ ճարտարապետը փորձել է հայկական ավանդականը համադրել նոր ծերնդի ճարտարապետության հետ, ասում է այսպես պուրակն ավելի գրավիչ տեսք է ունենալու։ Ընդհանուր այգին ասեմ, կազմում է մոտ 18,000 մետր քառակուսի, մոտ 1.8 հեկտար տարածքը, որտեղ կանաչապատ տարածքները ընդգրկված է մոտ 7,000 քառակուսի մետր։ Այգու կենտրոնական հատվածում նախատեսվում է շատրվան, ջրային մակերեսներ լինելու այդ կենտրոնական հատվածում, շատրվան, որը կլինի նորաձև նոր սերնդի շատրվան, այնտեղ լինելու է եւ պարող եւ երկող հետաքրքիր լուծումներով շատրվաներ ունենալու։ Շինարար Սերգեյ Հարությունյանը վստահ է, աշխատանքների ամենադժվար փուլն արդեն անցյալում է։ Շինարարության սկզբում կառուցել են հնապատեր ու կատարել հողալցման աշխատանքներ։ Հիմա տարածքը վերածվել է ակտիվ շինհրապարակի։ Կապալարու ընկերության պատասխանատուն հիշեցնում է, դրանից առաջ լուծում է տրվել տարածքում ընդգրկված բնակարանների սեփականատերերի կեցության հարցերին եւ հետո միայն սկսել աշխատանքները։ Ուչաստը характерен собой, что огромные перепады были. Տարածքը տարբերվում է նրանով, որ այստեղ հողային շերտը հարթ չէր։ Նախապատրաստական մեծ աշխատանքներ են կատարել, հենապատեր կառուցել մինչև 20,000 խորանարդ մետր շաղախ օգտագործելով։ Այսպես մենք առանձնացրել ենք ուրակի տարածքը համար 1 դպրոցից։ Տարբերությունը կազմում է մոտ 6 մետր։ Մեծ են նաև հողային աշխատանքների ծավալները, մոտ 22,000 խորանարդ մետր խիճ ենք ցանել եւ արդյունքում ունենք հարթ հրապարակ։ И в результате мы имеем сейчас ровную площадку. Ճարտարապետ Միքայել Սարգսյանը հիմա վերջնական տեսքի է բերում վերամշակված նախագիծը։ Մնացել են շինությունների ջեռուցման ու օդափոխության հարցերը։ Պուրակում լինելու է ամֆիթատրոն, սրճարաններ, կանաչ գոտիներ, ամառային ու ձմեռային խաղահրապարակներ երեխաների համար։ Հաշվի առնելով, որ զբոսայգին կոչվելու է ազատամարտիկների պուրակ, նախատեսվում է նաև ազատամարտի թեմայով լուծումներ։ Զբոսայգում նախատեսվում է սրճարաններ, բնականաբար մանկական սրճարաններ եւ մեծերի համար։ Այնպես են կարել, որպեսզի ծառայեն բոլոր մարդկանց, բոլոր խմբերի համար, ավելի ճիշտ։ Զբոսայգում կան ամֆիթատրոն, նստատեղերը մոտ 300 հանդիսատես է տանում։ Ստեփանակերտի ազատամարտիկների պուրակի շինարարության ավարտը նախատեսվում է 2017 թվականի սեպտեմբերին։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր